Գյուղական համայնքների նոր ընտիր ղեկավարները պաշտոնավարման կանցնեն նոյեմբերի 21-ից, մինչ այդ նրանց հետ առաջին խորհրդակցությունն անցկացրեց մարզի ղեկավարը։ Արթուր Նալբանդյանը շնորհավորեց համայնքների նոր ընտիր ղեկավարներին բնակության վստահության քվեն շահելու և պատասխանատու պաշտոն ստանցնելու կապակցությամբ, նշելով, որ կարևոր է բնակության վստահություն ստանալը, առավել կարևոր է նաև այդ վստահությունն արդարացնելը։ Վստահ լինելով, որ դուքի վիճակը ձեր համայնքի համար ինչ-որ դրական բան փոխելու, համոզված եմ, որ դուք նաև շատ լավ գիտակցել եք, թե ինչ դժվար ժամանակահատվածում եք ստանձնելու ձեր պաշտոնը, և վստահ եմ ու համոզված, որ դուք լուրջ պատասխանատվության զգացումով մտնելու եք այդ ծանր աշխատանքի մեջ։ Բնակիչների վստահության քվեն ստանալը մի խնդիր է, վստահության քվեն պահելը, գետին չգցելը միայն խնդիր է։ Ես ուզում եմ վստահ լինել, որ դուք այդ պատասխանատվությանը մոտենալու եք աշխատանքին։ Ղեկավարների առջև դրված կարևոր անելիքներից խոսվեց հանդիպման առաջիկայում։ Համայնքների ղեկավարների առջև դրված ամենակարևոր խնդիրը պետք է լինի 2017 թվականի համայնքային բյուջեների և համայնքների 5-ամյա զարգացման ծրագրերի կազմումը։ Համայնքային բյուջեն պետք է լինի ռեալ ու իրատեսական, համայնքապետի պարտադիր լիազորություններից ևս խոսվեց, որն առաջնայինում կայանում է սեփական եկամուտների հավաքագրմամբ, ինչը համայնքի ղեկավարը պետք է իրականացնի 100%-ով։ Մարզպետ Նալբանդյանը հավելեց, որ մարզպետարանը կլինի աշխատող համայնքապետի ողքին ամեն հարցով, իսկ չաշխատող համայնքապետի հետ ուղակի ժամանակ չի վատնվի։ Փորձում ենք պատկերացնել, թե նոր համայնքի ղեկավարները ինչպես են պատկերացնում իրենց աշխատանքը տեղական ինքնակառավարման մարմիններում։ Ժամանակ այնպիսին է, որ հիմա մենք գտնվում ենք մի շատ կարևոր ժամանակահատվածում, խոսքս վերաբերվում է հատկապես համայնքներում բյուջեների կազմման պրոցեսին և 5-ամյա զարգացման ծրագրի կազմմանը։ Սա մեզ համար շատ կարևոր և ժամանակի խնդիր ունենք, դրա համար որոշեցինք միջև պաշտոնների ստանձնումը, համայնքի ղեկավարների հետ անցկացնել մեր աշխատանքային խորհրդակցությունները, տալ արդեն իսկ առաջին կոնկրետ հանձնարարականները, որպեսզի իրենք ժամանակի մեջ տեղավորվեն և հասցնեն աշխատանքները ավարտին։ Համայնքների զարգացման 5-ամյա ծրագրերին անդրադառնալով մարզպետը հորդորեց լրջորեն մոտենալ կազմել ոչ թե բարի ցանկությունների, այլ իրագործելի ծրագրեր, հիմնավորելով ֆինանսական աղբյուրները։ Համայնքապետերին առաջիկայի մեթոդական աջակցություն կցուցաբերեն մարզպետարանի համապատասխանատու բաժիններն ու վարչությունները։ Մարզպետի հետ առաջին հանդիպումը շատ բարի դիլերացիական հարաբերությունները, շատ ջերմ մթնոլորտ, որը իրավունք է տալիս աշխատելու, ստեղծելու, ավելին համայնքին տրամադրվելու, տամբողջի սկսելու պահից մարզպետի ոգևորումը, մարզպետի խորհուրդը լիովին թույլ է տալիս, որ բազում աշխատանքների կենտրոնական հարցում մարզպետի ամբողջ խորհրդի կարգով անցկացնես քո աշխատանքը։ Հանդիպման վերջում մարզպետ Նալբանդյանը դարձյալ հորդորեց ակտիվ համագործակցել ինչպես կառույցների, այնպես էլ բնակչության հետ լինել թափանցիկ ու հաշվետվողական։ Նորընտիր ղեկավարներին շնորհավորեցին նաև մարզպետարանի ստորաբաժանումների պատասխանատու անձիկ աջակցության պատրաստակամություն հայտնելով նաև աշխատանքում։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։